միլիոն դոլարը հաշվիս նստել է, գնանք բանկ, հանենք, տանենք, դնենք իմ տան սեյֆի մեջ ու սեյֆի կոդը մենակ դու իմանաս։ Էս ինչ թվեր եք կրակում։ Այդ միլիոն դոլարը կվեկանենք, կգնանք ես մետ թույն ավտո կառնենք, մետ թույն տուն, մետ թույն ճիպ, մետ թույն։ Պապաուսան համար իմ կարծիքով այդ կոդը մի հոգել պետք է իմանա։ Ռադ։ Ոնց կարա քո նման առողջ տղամարդը անտարբեր լինի գեղեցիկ կնոջ նկատմամբ։ Ինչերս քեզ թույլ տալիս։ Լսել ես։ Ոսկարիչի ձգում ես լավ է խաղում։ Դոմինո, այսօր Armenia TV-ի եթերում։